Բարեձեզ, ես Դավուտ եմ։ Բարեձեզ, ես 7-ը 6-ը։ Ինչ ենք անում։ Պատրաստենք ուտեստներ։ Ահա։ Օրինակ այսպիսի կարմիր ձվեր։ Ինչ ենք ձուն պատրաստում։ Որը խորհրդանշում է հարությունը։ Ահա։ Ինչպես է ներկում ձուն։ Դա ձուն ինչպես է ներկում։ Բարի միասին ներկենք, հա։ Իս ներկում է։ Մենք էս ամիսում ենք։ Բան, սոխի կճեք։ Ահա։ Դրանից մենք ստանում ենք այդ ձվի վրայի կարմիր ձուն։ Ճիշտ է։ Դրա համար պետք է ծանրական ձուն ունենք։ Չէ՞, չէ՞։ Այո։ Չես մասնակցում։ Չէ։ Ուժը մենք չկոտեմ։ Այո։ Դրանով կարելի է։ Սաղ եմ։ Ահա թե ոնց ստացվեց մեր ձվերը։ Ապրեք, դրեք կանաչի մեջ։ Շատ լավ, էլ ինչ ուտեստ են պատրաստում։ Զատկին պատրաստում են նաև չամչով փլավ և ձկով ուտեստ, չէ՞ դա։ Չամչով փլավի համար մենք արդեն նախապատրաստել ենք չամիչը, արդեն լվացած է, սպասում ենք, որ չորանա, որ տապակի։ Դավիթ, ձուկը ոնց ենք պատրաստելու։ Ոգնես մեզ պատրաստենք։ Կտրտելու ենք։ Արդեն կտրատել ենք։ Հետո։ Ամ ես սերպերից են լցրել։ Կտրատենք գազան ու խնձորը։ Ոս խնձորը։ Լիմոնը։ Լիմոնը։ Էդի խնձոր չի։ Դարի դա։ Դու գազարը, ատաշը լիմոնը։ Մատի կտա։ Կտա։ Ուրի շվերցրում։ Շնորհավոր նոր ստատի, նոր ձատի։